Բաքվում եկնարկել է ծովի գավաթ 2019 մրցույթը, որն անցկացվում է միջազգային 5-րդ բանակային խաղերի շրջանակներում։ Նախորդի մայրաքաղաքում տեղի ունեցել մրցումների բացման հանդիսավոր արարողությունը, իսկ այսօր արդեն ընթանում է առաջին փուլը։ Կասպիսովում լավագույնի կոչման արժանանալու համար պայքարում հանդես են գալիս Ադրբեջանի, Ռուսաստանի, Ղազախստանի և Իրանի նավաստիները։ Նրանք պետք է հաղթահարեն մրցույթի 3 փուլերը՝ ծովային պատրաստություն, նավի պահպանման համար մրցակցություն և փրկարարական պատրաստություն, հրետանային հրաձգության կատարում։ Մենք ինչպես ռազմածովային ուժերում, այնպես էլ երկրի մյուս գերատեսչություններում և կառույցներում ունենք կատարելագործված ենթակառուցվածքներ։ Ադրբեջանի նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևի կարգադրությամբ բացվեց ռազմածովային բազա։ Այդ նպատակով ծովի գավաթ մրցումների անցկացման համար ստեղծվել են բոլոր պայմանները, և մյուս երկրները նույնպես ցանկանում են հենց մեզ մոտ մասնակցել այդ մրցույթին։ Միջազգային բանակային խաղերի շրջանակներում անցկացվող ծովի գավաթ 2019 մրցույթի կազմակերպիչը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն է։ Ադրբեջանն արդեն երրորդ անգամ դարձավ ծովի գավաթ մրցույթի անցկացման վայր։ Բաքվում հստակություն են հայտնել, որ մրցումները մեծ հետ կթողնեն յուրաքանչյուր մասնակցի շողության մեջ, և բոլոր մասնակիցները անպայման կցանկանան վերադառնալ այստեղ։ Մենք միշտ պատրաստ ենք գալ այստեղ, մենք ընկերներ ենք, Կասպի ծովի ընկերներ, այս անգամ նույնպես լավ ենք պատրաստվել, ինչպես ափում, այնպես էլ ծովում։ Ծովի գավաթ 2019 միջազգային մրցույթը մեծ դեր է խաղում Կասպյան երկրների միջև համագործակցության զարգացման մեջ։ Այս տարի, ինչպես և անցյալ տարիներին, դիտորդների կարգավիճակում կրկին հանդես են գալիս Թուրքիայի, Պակիստանի, Բահրեինի, Սաուդյան Արաբիայի, Արաբական Միացյալ Էմիրությունների ներկայացուցիչները։ Ծրագրում նախատեսված է նաև ֆուտբոլի և վոլեյբոլի ընկերական խաղեր։ Մրցումների փակման արարողությունը տեղի կունենա օգոստոսի 15-ին Բաքվում։